Ընկերներ ջան, հաճախակի շփումներն են կառուցում վստահություն եւ երկարաժամկետ համագործակցություն։ Իվենտները դա անելու լավագույն առիթն է։ Հիշացնեմ, որ տեսանյութի թողարկման գործընկերն է Eco Motors էլեկտրամոբիլներ ներմուծող ամենախոշոր ընկերությունը Հայաստանում։ Երևանի տարբեր հատվածներում ներկայացված են առայժմ 5 ավտոսրահ եւ 1 ավտոպահեստամասերի խանութ սրահ։ Հասցեները կնշեմ մեկնաբանություններում։ Eco Motors, փոխիր մեքենադ, փոխիր աշխարհը։ Բայց Թրամփն ու Պուտինը չեն փոխում աշխարհը։ Չէ, չէ։ Հիմա կիսվեմ ձեր հետ հաջորդ շաբաթվա մարտի 24-ից 30-ին Նաջարյան and Friends-ի համար հիշարժան իվենտները։ Դե կիսվեմ։ Մարտի 24-ին ժամը 19-ից 21-ը BS Cosmo միջազգային բիզնես ակումբը կազմակերպել է հանդիպում միայն կանանց համար։ Թեման՝ ինքնաճանաչողությունը որպես զարգացման նախապայման, խոսնակ Լիլիթ Գևորգյան, ՄՌԿ ոլորտում 15 տարվա փորձ ունեցող մասնագետ։ Հասցեն BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Մանրամասները կնայեք հղումներով, որոնք կտեղադրեմ Նաջարյան and Friends-ի YouTube-յան ալիքի այս տեսանյութի մեկնաբանությունում։ Հետևեք YouTube-յան ալիքին, որպեսզի տեղեկանաք սպասվելիք հիշարժան իվենտներին։ Մյուս իվենտը մարտի 25-ին եւ 26-ին Երևանում կանցկացվի ապագայի կապի տեխնոլոգիաներ խորագրով համաժողով։ Երկօրյա համաժողովի ընթացքում կքննարկվեն հեռահաղորդակցության ոլորտի արդի տեխնոլոգիական զարգացումները եւ նորարարությունները։ Թեմաները եւ խոսնակները շատ են, միջոցառման լեզուն ռուսերեն, մասնակցությունն անվճար։ Սկիզբը 9:30-ից, անցկացման վայրը Holiday Inn հյուրանոց, Ամիրյան 2։ Հաջորդ իվենտը դարձյալ BS Cosmo Family Business ակումբից մարտի 29-ին ժամը 11-ից 14-ը։ BS Cosmo էկոհամակարգի համահիմնադիր Անդրեյ Հայրյանը կներկայացնի, թե ինչպես մասշտաբավորել բիզնեսը եւ օգտագործել գլոբալ թրենդերը աճի համար։ Մասնակցության արժեքը 30,000 դրամ, վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Եվ վերջին իվենթը շքեղ փակ միջոցառում ընտրյալների համար։ Մարտի 29-ին Rexus Premium ակումբը BS Cosmo Family միջազգային բիզնես ակումբի գործընկերությամբ կազմակերպել է իր հերթական փակ երեկույթը, որտեղ կհանդիպեն հաջողակ գործարարներ եւ ոլորտային առաջատար մասնագետներ միասին երեկոն վայելելու եւ նոր կապեր հաստատելու համար։ Ժամը 19-ին, վայրը Zen ռեստորան։ Մանրամասները հղման մեջ, տեղերը սահմանափակ են։ Շտապեք։ Այս շաբաթվա համար էլ նախատեսել ենք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Գրկում եմ։